Bien. ԱՄՆ-ի Ջորջիա նահանգի Ստյուարտի անվան կալանատան այսօր պահվում են հարյուրավոր անձինք, որոնց ձերբակալել են երկրի սահմանը անօրինական եղանակով հատելու պահին։ Նիլսեն Ֆլորենսին, ինչպես նրա նման գրեթե բոլորին, այստեղ սպասվում է պարտադիր արտաքսումը, չնայած նրանց երկրներում շարունակվող հակամարտություններին, պատերազմներին կամ սոցիալական ծանրագույն պայմաններին։ Այդ պատճառով նրանք, ովքեր դժվարին ուղի են անցել ամերիկյան երազանքին հասնելու համար, ասում են, թե այս վայրը պիտի կոչվի կոտրված երազանքների բանտ։ Այս մարդկանց կամավոր սկզբունքով օգնություն հատկացնող անձինք ասում են, թե տղամարդկանց այս կալանատանը մարդիկ իրենց շատ միայնակ են զգում և լքված։ Մերելին Մակգինիսի խոսքերով, նրանց միջից վախն ու հուսալակությունը հանելու նպատակով կալանավորները ավելի շատ ունեն մարդկանց հետ շփվելու կարիք։ Դա են իրենց առջև կամավորները դրել որպես նպատակ։ Այս կալանատները ԱՄՆ-ի կառավարությունը հաստատել է, որպեսզի այստեղ պահվող անձինք խույս չտան իրենց վտարելու հարցով անցկացվող դատական լսումներից։ Նման կալանատների կառավարման պատասխանատվությունը հանձնված է բանտերը կառավարող մասնավոր նույն ընկերությանը։ Ներգաղթի հարցերով պաշտոնատար անձանց խոսքերով դա արվում է դրամ խնայելու նպատակով։ Սակայն Մերելին Մակգինիսի խոսքերով դա այդպես չէ։ Չի կարելի թույլ տալ, ասում է նա, որ այս մարդկանց ծախսերը կրճատելու միջոցով ապահովի ավելի մեծ եկամուտ ինչ-որ մասնավոր ընկերության համար։ Կամավորների խոսքերով, այս մարդկանց մի մասը այստեղ չպետք է լիներ։ Իրոք, այս մարդիկ հանցագործներ չեն, նրանք որևէ կերպ վտանգ չեն ներկայացնում հասարակությանը, և ինչպես կամավորներն են ասում, Ամերիկայում կան կալանատներին փոխարինելու համար հատուկ ծրագրեր, որտեղ մարդիկ կարող են սպասել իրենց դատավորությանը առանց կալանատանը պահվելու։ Վիճակագրությունն էլ ցույց է տվել, որ նրանց 92%-ը ներկայանում է դատական լսումներին։ Մոռանալ չի կարելի այն հանգամանքը, որ այստեղ շատերը ունեն ընտանիքներ, օրինակ Ֆլորենսը, ով իր ծնողներին չէր տեսել արդեն 24 տարի։ Դատավարությունից առաջ այս մարդիկ աղոթում են, որից հետո հրաժեշտ տալիս միմյանց, քանի որ իրար գուցե այլևս էլ երբեք չտեսնեն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։